Մինչև իսկական բժիշկ դառնալն ու կյանքեր փրկելը, Հերացի թիվ 1 հիվանդանոցի արյունաբանական նոր կենտրոնում ուսանողները առաջինն են ձեռք մեկնում։ Եթե կարանք որ մեկի կյանքը փրկենք կամ օգտան, հաստատ ամենահաճելի բանը կլինի։ Այսօր արյուն հանձնող Հայաստանում կամավորների թիվը դեռ քիչ է, ընդամենը 15,000, բայց պետք է դոնոր լինի բնակչության առնվազն 2%-ը, որպեսզի երկիրը դրսից արյուն չգնի։ Արյան պաշարները մեր յուրաքանչյուր անհրաժեշտության պահին, ինչպես գիտեք, անցյալ տարի եղավ այդ խնդիրը, այնպես էլ յուրաքանչյուր պահի կարող է կյանքի կոչվել։ Խորհրդարանի ղեկավարը նորաբաց կենտրոնի առաջին այցելուներից է, ասում է, սա ոչ միայն հիվանդանոցի, այլև բոլորի ձեռքբերումն է։ Ինքը ռազմավարական առումով, պետության մակարդակով, ամբողջ երկրի մակարդակով ունի մի քանակություն, որը անհրաժեշտության դեպքում միշտ կարելի է օգտագործել։ Արյունաբանական կենտրոնից քիչ այն կողմ նորոգվում է ևս մեկ արդեն վերականգնողական կենտրոն ապրիլյան պատերազմի վիրավորներին ապաքինելու համար։ Արա Բաբլոյանը ԱԺ-ի հիմնադրամից 5 միլիոն դրամ նվիրաբերեց կենտրոնին։ Դոնորի օր ազգային ժողովն էլ ապրեց։ Բժիշկները պատգամավորներին նեղություն չեն տվել, իրենք են ներարկիչները ձեռքներին օրենսդիր հարթակ հասել։ Իշխանական թե ընդդիմադիր, բոլորն էլ հավասար արյուն են հանձնել երկրի պահուստային երակին։ Լիլի Դանելյան, Հակոբ Սարգսյան, օրակարգ։